Չնայած թուրքական եւ հայկական կողմերի հայտարարություններին, թե հարաբերությունների կարգավորման գործընթացը առանց նախապայմանների է ընթանում, Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանը շատ բաց խոսել է նախապայմանի մասին։ Ֆիդանն ասել է, թե Թուրքիան պատրաստ է Հայաստանի հետ կարգավորել հարաբերությունները եւ բացել սահմանը, երբ Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ վերջնական խաղաղության պայմանագիր ստորագրվի։ Իր հայ գործընկեր Միրզոյանի բազմակի պարզաբանումների ֆոնին, թե Հայաստանի սահմանադրությունը փոխելու պարտավորություն հայկական կողմը չի ստանձնել, Ֆիդանը Հայաստան-Ադրբեջան եւ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման համար ընդգծել է Հայաստանի սահմանադրության փոփոխության եւ Հայաստանի հարավով նախատեսված հաղորդակցային ուղու հարցերը, որոնք նրա խոսքով տեղ չեն գտել օգոստոսի 8-ին Վաշինգտոնում Երևանի ու Բաքվի միջև խաղաղության պայմանագրի նախաստորագրված տեքստում։ Azerbaycan-Ermenistan barış sürecinde Ադրբեջանի հետ վերջնական համաձայնագրի կնքումից հետո Թուրքիան կբացի իր սահմանային դռները Հայաստանի հետ։ Երկու երկրների միջև հարաբերությունների կարգավորումը, սահմանի բացումն ու տնտեսության ակտիվացումը իրենց հայկական կողմի կարևոր հարցեր են։ Մեր հարաբերությունները Հայաստանի հետ հենց այս պահին կարգավորելով Հայաստանի ձեռքից կխլենք Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու համար անհրաժեշտ ամենակարևոր շարժառիթը։ Դրանով հնարավոր է տարածաշրջանում սառեցված պատերազմի առաջ կանգնենք, ինչը չենք ցանկանում։